Այսուհետ կանայք կարող են մեկնել կամավոր պարտադիր ծառայության, դու կդիմեք մեկնելու համար։ Այս պահին չեմ կարծում, բայց կարող է մի օր, չգիտեմ, պարապուսինից գնանք կամավոր դարձ։ Այս պահին չէ, հնարավոր։ Ես էլ ոչ, չէ։ Այսուհետ կանայք կարող են մեկնել պարտադիր կամավոր ծառայության։ Դուք կդիմեք մեկնելու համար, թե ոչ։ Չեմ կարա ասեմ։ Ոչ մի բան։ Հնարավոր է, բայց ոչ ես։ Ես չեմ ուզում։ Հա։ Կռվելը դա ավելի լավ է խաղաղություն, իմ կարծիքով։ Ոչ, որտեղ չեմ կարող։ Եթե պետությունը հարկադրի եւ դա պարտադիր լինի բոլորի համար, ինչու՞ չէ, այո։ Միանշանակ, մեր երկրի մեր համար է դա։ Ինչն ասաց։ Չգիտեմ, չեմ կարող պատասխանել, բայց Ինչ վախկոտ։ Այսուհետ կանայք եւ աղջիկները կարող են մեկնել կամավոր պարտադիր ծառայության։ Դուք կդիմեք մեկնելու համար, թե ոչ։ Մտածելու տեղ տվեցեք, չգիտեմ։ Այո, իմ մասնագիտությունը ստիպում է այն, որ մեզ պարտականություն ունեմ ազգի նկատմամբ, որովհետեւ բժիշկ եմ ու լեյտենանտի կոչում եմ ստանում, հենց որ արդեն ավարտեմ ու վերջնական գրանցվում եմ որպես բժիշկ։ Այս դեպքում շատ խրախուսելի է իհարկե, բայց պարտավորը այդ մի քիչ ճիշտ չի, որտեղ տարբեր անձիկ կան, բայց ցանկալի է իհարկե, ինչքան տղամարդիկ իրենց դերը ունեն, այդպես էլ կանայք։ Ճիշտ է, ուժայինը մի քիչ ուրիշ է, բայց կանայք ավելի կարևոր ֆունկցիա ունեն թիկունքի կողմից, թեկուզ այնտեղ սնայպերների տեսակով կամ այնտեղ էլի լիքը գործունեություն կա, որ կանայք կարող են կատարել, են ուժայինը ոչ, ֆիզիոլոգիական տեսանկյունից, բայց մնացածը ինչու ոչ, եթե այո։ Ինչ խորհուրդ կտաք կանանց։ Լինել ուժեղ, չտրվել այդ հայկական պիտակներին, այդ ստերեոտիպներին, որ կինը պետք է մնա տանը, ոչ, կինը նույնպես պաշտպանում է սահմանը ու պետք է լինել հզոր ու քաջ եւ կանգնել մեր տղաների կողքին։ Այսուհետ կանայք կարող են մեկնել պարտադիր կամավոր ծառայության, դուք կդիմեք մեկնելու համար։ Չեմ կարծում։ Ես էլ չեմ կարծում։ Որտեւ ես ունեմ ես համարցու տեղ, ես կարծում եմ տեղը եւ ես կարծում եմ ես չեմ կարող։ Այն ինչ որ չեմ կարող, չեմ կարող։